Նույնիսկ խաղաղության պայմանագրի ստորագրումը նրանց չի օգնի։ Ալիևը գիտի, որ պետք է պատասխանտա։ Armedia.info-ն գրում է։ Baku լրատվամիջոցները գրում են, որ թուրքական զորքերը դուրս են բերվում Ադրբեջանից։ Դան ուղագիորեն հաստատում է թուրքօտաչուներին Ղարաբաղի պատերազմում ունեցած ավանդի համար ապահովատրման արարողությունը։ Մենք այս հաղթանակը տարանք Մարտի դաշտում, այլ ոչ թե բանակցությունների սեղանի շուրջ։ Ես բազմիցս ասել եմ, որ չնայած բոլոր հայտարարություններին այս հակամարտությունը ռազմական լուծումն է ունի։ Եվ այսօր դա մենք ապացուցեցինք ասելելի Ալիևը։ Փաստորեն Բաքուն ընդունում է, որ խախտել է 1994 թվականի անժամկետ հրադադարը, ինչպես նաև միջազգային իրավունքի հիմնական սկզբունքներից մեկը՝ քաղաքական խնդիրները ուժով լուծելու բացառումը։ Այս արցում Բաքվին օկնել է նաև Թուրքիան, որը խախտելով միջազգային նորմեր է մասնակցել է պատերազմին։ Սա կարող է դառնալ միջազգային դատարանի քննարկման առարկա։ Արցախի հանրապետության նրջակման 30-ամյա գարթի վիրողերցում Նիկոլ Փաշինյանը նշեց որ 2020 թվականին Ադրբեջանը պատերազմে սկսել Արցախի հանրապետության դեմ հետապնդելով հակամարտություն ուժով լուծելու նպատակը։ Այս պատերազմը Չնայած Հակառակորդի բոլոր ջանքերին չհասավ իր նպատակին ասվում է ուղերձում։ Ըստ Հայաստանի քառուսողական կուսակցության ղեկավար Անդրեաս Ղուկասյանի, Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները կարծում են, որ այսպես Կոչվազ Լավրոյի ծրագիրը չի կարող կյանքի կոչվել։ Այս ծրագիրն արդեն տապալված է, քանի որ Տերերին ունեցել ուժային գործողություններ ԵՀԿ Մինսկի խմբի ռուսն քին համանախագահ Վլադիմիր Կազմիրովն ասում է որ Ալիևը միոր պետք է պատասխան տա 1994 թվականի հրադադարի ռեժիմի խախտման եւ ապտերազմին Թուրքիայի մասնակցության համար մեղավորը པարզ է գրեթե բոլորի համար Ադրբեջանի ղեկավար Иль Համալիև այս անգամ նա անտեսեց ոչ թե օրենքը այլ երկու պետությունների հարաբերությունների ակնհայտ նորմը ճանաչված ինչպես ՀԿ Մինսկի խմբի այնպես էլ ՄԱԿ-ի կոգմից որpes խաղաղության եւ ապտերազմի միջև նոր սահման զինադադարի փաստաթուղթը պահանջում է հատուկ նամք։ Այն ոչ միայն կարևոր է, այլև գրեթե սուր։ Միթե ամոչելը ըղեի վրա հարցակում անվանել հայրենական պատերազմ, ասել է Կազմիրովը։ Մենք հետևում ենք աշխարհի քաղաքական իրավիճակին եւ տեսնում ենք, թե ինչպես չի գործում միջազգային իրավունքը։ Ուժը դառնում էր հիմնական գործոնը։ Միջազգային իրավունքը Մաքի անվտանգության խորտի բանաձևը մնացին թղթի վրա։ Հակամարտության ռազմական լուծումը դարձավ անխուսափելի, ասել է Ալիևը 2020 թվականի դեկտեմբերին։ Ալիևը գիտի, որ պետք է պատասխան տա պատերազմի հանցագործությունների համար։ Լավրովը նույնպես դիտակցում է դա, ում անունով կոչվեց հոբեկչական պատերազմով իրագործված պլանը։ Նույնիսկ խաղաղության պայմանագրի ստորագրումը նրանց չի օգնի։